իսկապես մեծ կորուստ է ոչ միայն մեծ արվեստագետի, ով ում հիշելիս ջերմ հիշողություններ ես ապրում, այլև իսկապես քաղաքացու, ով միշտ եղել է բոլոր քաղաքացիների կողքին, ով երբեք հարմարվող չի գտնվել և չի խորշել երբեք իր կարծիքը հայտնել որևէ հարթակում։ Միևնույն ժամանակ, մնալով իր ոլորտի նվիրյալ, մնալով մեծ արվեստագետ, մեծ դերասան, ու իսկապես մեծ կորուստ է, որը բոլորս շատ ցավով ենք տանում։